Кристаллайн, Хамов Джур, Патмакан Ахпюриц. Իրականում այդ Լուլուի թալանի թեման բրոսանելը, ես շատ կուզենայի անդրադառնալ այդ թեմային, ես ուզում եմ թալանի թեման էլ փակենք, որովհետև պարունակ դուք ունեցել եք 4 տարի, գոնե 1, 4 տարվա ընթացքում 1 քրեական գործ հարուցելու, քննելու, և դատարան մտցնելու, էլ չեմ ասում, որ դատավճիր ստանալու։ 4 տարին դա շատ երկարատև ժամկետ է նման գործի համար։ Հաշվի առնելով դուք այնքան վստահ եք խոսում թալանի մասին, այնքան բան եք, որ արդեն սա ապացույցները ձեր ձեռքում են, բայց ես ոչ մի դատավճիր չտեսա։ 2 օրա այն տկարների նման Գագիկ Խաչատրյանի բանը Ամերիկայի, չգիտեմ, Իրանն է, Իրանը չի, դա էական չեն, համեմատական է Ցուկերբերգի եւ Գագիկ Խաչատրյանի։ Գագիկ Խաչատրյանի ձերբակալել էին, հիմա հարց։ Չգիտեմ, պարոնայք, բան չունեմ ասելու, Գագիկ Խաչատրյանը ամենա կոռուպցիոներն է, չգիտեմ, թալանչին այն ասա, կարակ դատեք այդ մարդուն, ի վերջո, մի հատ դատավճիր կարակ բերեք։ Չէ, փողը տվել է։ Ախր ասելով չի, չգիտեմ, սքրինշոտներ կախելով չի և նկարներով կախելով չի, դատավճիր ունեք։ Ինչու է այդքան հուզված Լուլուն։ Որտև Լուլուն գիտի, որ իր երա բլուրում է իր սեփերը քշտած, հռհռոցը ոչ ոք իրան չի ներել, ինքը պատասխան է տալու։ Ասեմ ավելին, նա ունի 2 որդի, որոնք արդեն մոտենում են ծառայության շեմին։ Ո՞ւր են տղեք այդ Լուլու։ Պատրաստում ես բանակի, այն բանակի, որը դուք եք ստեղծել։ Տան գնալու են տղեքդ, բան, ներքին հանդում կանգնեն, հայոց հողերը պաշտպանեն։ Բայց դուք եսպես խոսում եք, քննադատում եք։ Ես ողջում եմ սոցիստը, բայց երևի արժի էլի, քանի որ Արմինեն շատ ճկուն լեզու ունի, երևի Հաշյանի կենցաղը մտավորականի կենցաղ է։ Հաշյանի կենցաղը մտավորականի կենցաղ է։ Այս դա չի ասում։ Խաչատուր Սուքեյանը միշտ ասել է, ինքը մտավորական է եւ մտավորականի կենցաղ ունի։ Ես մի անգամ արդեն ասել եմ, ստիպված եմ կրկնել, որ Սուքեյանի մակարդակի համար իրոք Փաշյանը մտավորական է։ Այո։ Եվ նրա կենցաղը իրոք Սուքեյանի պատկերացրած մտավորականի կենցաղ է։ Այո։ Բայց մտավորական է որպես, չգիտեմ, հանրագիտարանում հոդվածում նկարագրած երևույթ, Բարարյանի բառ եւ Խաչատուր Սուքեյանի մտավորականը տարբեր բաներն են, միմյանց հետ աղրս չունեցող երևույթներ են։